Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Մասիս Մելքոնյանը չի զարմացնի, դե շատ զարմանալի էր, որ հենց Մասիս Մելքոնյանը ընտրվեց որպես դատավոր, ինքն էլ միշտ աչքի է ընկել անաչառ, բացարձակ իշխանության հրահանգները չկատարելով եւ այլն, ես երկեպ եթե որպես կատական էլ, եթե որպես իրականություն այդ կատակները անում ենք նրա համար, որ իրականության դժոխքից, իրականության գրոտեսկից, իրականության խայտառակությունից հնարավորություն ունի ինչ որ մի քանի վայրկյան շեղվելու։ Տեղի ունենալու հետեւյալը իմ համեստ կանխատեսումներով Մասիս Մելքոնյանը չի զարմացնի ոչ մեզ, ոչ իշխանություններին եւ կկալանավորի Արշակ Սրբազանին։ Ես ամեն դեպքում ուզում եմ, որ մեր քաղաքացիները, չնայած պարոն Բաբայանը, իմ գործընկերները մինչ այդ ասեցին, մի քանի կետ ֆիքսեն, էլի շատ կարեւոր։ Խոսքը գնում է 2018 թվականի դրվագի մասին, որտեղ մի քանի հոգի ցուցմունք է տվել, որ իբր իրանց մոտ հայտնաբերված նմրանյութերը իրանց գրպանը գցել է Արշակ Սրբազանը։ Ես ճանապարհին տեսնում էի լրատվականներից մեկը մի կոմիքս էր պատրաստել, որ իշխանությունները հավանաբար առաջնորդվել են հետևյալ սկզբունքով. ինչ անենք Արշակ Սրբազանին բռնենք, դե երևի գրպանը թմրանյութ գցենք, հետո հասկացել են, որ սքեմը գրպաններ չի ունենում ու որոշել են Արշակ Սրբազանին վերագրել, որ ինքն է ինչ որ մեկի գրպանը թմրանյութ գցել։ Սա խայտառակություն չի, սա անաստվածություն է, սա անբարոյականություն է։ Կնդիմությունը ինչ է անում, որ ինքն էլ դառնա կանխատեսելի, որ կարողանա համարժեք արձագանքել։ Հերթով հատ-առհատ գնում է դատվելու, եթե իրականությունը ասենք։ Հատ-առհատ բոլորին կոնսոլիդացիայի ականատես չէ։ Նախ ես չեմ կարծում, որ քաղաքաբանտարկյալների եւ եկեղեցու պաշտպանության հարցում կոնսոլիդացիայի բացակայություն կա, ես ամենայն դեպս չգիտեմ ընդդիմադիր ով հայ-առաքելական եկեղեցու դեմ արշավի հայ-առաքելական եկեղեցու դեմ արշավի եւ կամ քաղաքաբանտարկյալների թեմայով չի կիսում ընդհանուր կարծիքը։ Ինչ վերաբերում է ինչ անել, այո, ձեր նշած կոնսոլիդացիան, բայց ոչ միայն ընդդիմության, այլ նաեւ ժողովրդի այլընտրանք չունի։ Փաշինյանը այսպես անելու է մինչև ընտրություններ ու ավելի վայրագ է սկսելու այս ամեն ինչը շարունակել ընտրություններից հետո, եթե հանկարծ վերընտրվի։ Մենք անհրաժեշտություն ունենք օր առաջ սա կասեցնել։ Սա առանց մեր բոլորի համատեղ, նկատում բոլորի, նկատում եմ հայրենասերներին, նկատում եմ մեր քաղաքացիներին, համատեղ պայքարի չի կասեցվելու, հույս դնել նրա վրա, որ կեսից Փաշինյանը կհասկանա, որ սրիկայություններ է անում ու կդադարի դրանք անել, անիմաստ հույս է։ Անդադար ամեն օր ինքը փորձելու է բոլոր լծակներով, արդեն ծիծաղելու էլ չի, արդեն անհասկանալի լծակներով բոլոր այլախոհներին ճաղերի հետևում թաքցնել։